հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք մեր շատ սիրելի իմպլանտում ստոմատոլոգիական կենտրոնում եւ այսօր զրուցելու ենք բժիշկ ստոմատոլոգ Ռիտա Սիմոնյանի հետ։ Ողջույն բժշկուհի։ Բարևձեզ։ Եվ այսօր խոսելու ենք մանկական ատամնաբուժության մեջ սեդացիա եւ նարկոզի մասին, արդյոք այս հասկացությունները նույն են թե տարբերվում են իրարից։ Ոչ։ Նարկոզը եւ սեդացիան դա բոլորովին տարբեր բաներ են։ Նարկոզը կատարվում է միայն հիվանդանոցային պայմաններում, ինչի հետևանքով երեխան ամբողջովին քնում է, անգիտակից վիճակում կատարվում է ամբողջովին բուժումը։ Այսինքն, եթե երեխան ունի 4-ից ավելին ատամ բուժելու, ավելի հարմար է այդ դեպքում մենք բուժենք երեխային նարկոզի միջոցում։ Իսկ սեդացիան կատարվում է կլինիկական պայմաններում, դա հատուկ գազ է, որը երեխային շնչեցնում ենք հատուկ դիմակի միջոցով։ Բայց էլի երեխան քնում է։ Ոչ, հենց դրան մեկայանում տարբերությունը, որ սեդացիայի ժամանակ երեխան բժշկում է։ Դա նշանակում է, որ երեխան գիտակից է, նա հասկանում է, ինչ ենք մենք անում, լսում է բժշկին, անում է նրա հրահանգները, բայց երեխան փոքր բժշկած է, վախը եւ անհանգստությունը երեխայի այդ դեպքում լիովին անցնում են, երեխան հանգիստ է եւ չկա այդ ներքին լարվածությունը։ Որպեսզի այդ բուրը նարդագանքը պրոցեսին չխանգարի, այո։ Շատ լավ, հետաքրքիր է, ինչու են շատ հաճախ ստոմատոլոգները խորհուրդ տալիս հենց բուժումը իրականացնել սեդացիայի կամ նարկոզի միջոցով, ինչով է դա նախընտրելի ավելի։ Նայեք, նարկոզն եւ սեդացիան, քանի որ տարբեր բաներ են, ամեն մեկ ունի նրա ցուցումները եւ հակացուցումները։ Սեդացիան մենք նշանակում ենք, երբ երեխայի բերանի խորոճում մենք քիչ աշխատանք ունենք, ծավալը այդքան մեծ չէ, եւ մեզ միակ բանը, որ խանգարում է բուժումը կատարել, դա ընդհանրապես երեխայի թեթև վախն է կամ գերակտիվությունը։ Այդ դեպքում մենք խորհուրդ ենք տալ ծնողներին բուժել երեխային սեդացիայի օգնությամբ, որպեսզի երեխային ուղղակի կես ժամ կամ 1 ժամ, ինչքան որ անհրաժեշտ է մեզ, հանգիստ պահենք եւ բժիշկ կարողանա կատարել որակյալ բուժում։ Նարկոզը մենք նշանակում ենք այլ դեպքերում, երբ մենք ունենք մեծ ծավալ աշխատանքի, երբ մենք հասկանում ենք, որ երեխան նույնիսկ եթե նա հանգիստ է, երեխան չի դիմանա պարզապես 5-6 եւ այլ ավելի այցերի, այդ դեպքում մենք խորհուրդ ենք տալի երեխային բուժել նարկոզի տակ։ Եվս մեկ ցուցում նարկոզի տակ բուժումը, դա 3 տարեկանից ցածր հասակն է, քանի որ 3 տարեկանից ցածր մենք ցավոք սրտի չենք կարողանում երեխաներին ստիպենք, որ նրանք նստեն հանգիստ, դիմանան բուժմանը եւ կատարենք լիարժեք որակյալ բուժում անցկացնենք, այդ դեպքում մենք խորհուրդ ենք տալի նարկոզի միջոցով բուժում։ Կան ուրիշ ցուցումներ, երբ երեխաները ունեն շնչառական ինչ-որ խնդիրներ, երբ մենք չենք կարող երեխային անցկացնել սեդացիա, այդ դեպքում ենք նույնպես երեխաներին խորհուրդ ենք տալի, որ բուժեն նարկոզի միջոցով։ Ինչպես նաև լինում են վարքագծային խնդիրներ, երբ երեխան պարզապես հրաժարվում է մտնել կաբինետ, չի նստում, մենք չունենք հնարավորություն երեխային դնել այդ դիմակը սեդացիայի, այդ դեպքում նույնպես մենք խորհուրդ ենք տալի երեխային բուժել նարկոզի միջոցով։ Այսպիսով բժշկուհի Սիմոնյան, կարելի ասել, որ այստեղ չկա ինչ-որ նախընտրելի տարբերակ նարկոզ թե սեդացիա, դրանք տարբեր ցուցումներ են եւ տարբեր հակացություններ ունեն, այսինքն ըստ դեպքի, կախված բալիկից, կարող է ընտրեք մեկը կամ մյուսը։ Ինչ-որ տարբերակ կա, որը ձեզ համար օրինակ ավելի նախընտրելի է։ Իմ համար ոչ, բայց ծնողների համար հաճախ լինում են ավելի նախընտրելի տարբերակներ, բայց ծնողի ընտրությունը ավարտվում է այնտեղ, երբ մեր մոտ հայտնվում են ցուցումները եւ հակացությունները։ Ծնողը կարող է արտահայտել իր ցանկությունը, բայց եթե երեխան ունի որոշակի հակացություններ, ցավոք սրտի այդ դեպքում մենք չենք կարող ծնողի կամքը կատարել։ Այնուամենայնիվ, սա եւս կարևոր ինֆորմացիա է, փաստորեն եթե դա հնարավոր է ընտրել երկու տարբերակներից մեկը, կարելի է նաեւ ծնողի հայացողություն թողնել եւ իր նախընտրելի տարբերակը եւս կիրառել, եթե երկուսն էլ ցուցված են։ Այո։ Շատ լավ, շնորհակալ եմ ինֆորմացիայի համար, հիշեցնեմ, որ մենք այսօր գտնվում ենք իմպլանտում ստոմատոլոգիական կենտրոնում, զրուցեցինք բժիշկ ստոմատոլոգ Ռիտա Սիմոնյանի հետ և խոսում ենք մանկական ստոմատոլոգիայում նարկոզի և սեդացիայի տարբերությունների և ցուցումների մասին։ Իսկ մենք դեռ կհանդիպենք։